Չփաթաթվիր ինձ մամ, քո գրկում ես մանուկ։ Տան, ինձ թվում է լավ տա։ Ա, լավ, ընտիր է, ընտիր։ Ձեզ բերել ենք նաև ծաղիկներ։ Վարդան, բան բերել ենք, հա։ Դե դու նվիրի, էլի։ Նվիրի մի հատ գրկի շնորհավորի ձեր որդու կողմից, ձեր հարսիկի կողմից։ Ինձ մանուկ զգայի, սիրեի քեզ խղճի։ Էս էլ ձեզ, ձեզ։ Որ խաղայի ես անհոգ Քեզ ոնց տրամա, չէ, ախպեր, մի լաց։ Չենք լացում։ Եվ իհարկե մի հատ էլ նվեր, որ ամեն օր, ամեն առավոտ հայավարի որ զարթնում ենք, ինչ ենք անում։ Իհարկե, կոֆե ենք խմում, հա, այս անգամ արդեն կոֆեն դուք խմելու եք ձեզ բաժակով։ Տեսեք ինչ ա գրած։ Սկեսուր մայրիկ անուշ։ Բա է մետեղն ինչ ա գրած։ Մամա։ Հա, իմացեք, որ այս բաժակը միշտ պես ով եք խմում։ Ուրեմն իրանց քաղցրությունը միշտ կզգաք, էս էլ բանն է, տակածում է, թիթիզ բաներ է, այսինքն, հա։ Դե ձեզ լավ որ բարձր տրամադրություն, ամեն օր էս սիրուն բաժակով սերը կզգաք ձեր որդու, մինչև որ կգա։ Դե ենանք, էլի կա գործեն էս դզվի գաս, դե Մարտիրոսում մտ մեծ գործարան բացի։